Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, սա մոլորակն է գլխավոր թողարկմամբ, բարև ձեզ։ Եվ այսպես թողարկման առաջին հատվածում կխոսենք հայոց ցեղասպանությանը, քրդերի մասնակցության մասին, այս թեմայով աշխատություն է լույս տեսել, որի շնորհանդեսին մասնակցել է Հերմինե Յավլյանը։ Հայաստանի ռամկավար ազատական կուսակցության Լորվա մարզի շրջանակի ատենապետ և կենտրոնական վարչության անդամ Սեյրան Ղարիբյանի հրավերով Վանաձորում կազմակերպվել էր Արևելագետ, Արաբագետ, Միջազգայնագետ, Պատմական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, ակադեմիկոս Նիկոլայ Հովանիսյանի գրքի շնորհանդեսը, ինչպես նաև հեղինակի և Աշխշապաթաթերթի գլխավոր խմբագիր, հրապարակախոս, քաղաքական տեսաբան, լրագրող, ռամկավար ազատական կուսակցության կենտրոնական վարչության ատենապետ Հակոբ Ավետիքյանի և ՌԱԿ փոխատենապետ Կարեն Կակոյանի հանդիպումը համալսարանական ուսանողության հետ։ Հանդիպման նպատակն էր երիտասարդությանը ծանոթացնել պատմության չլուսաբանված էջերից մեկին, հայոց ցեղասպանության, դրան նախորդող և հաջորդող տարիների զարգացումներում քրդական գործոնին։ Ինչպես պարոն Հակոբ Ավետիքյանն է գրում իր առաջաբանում այս գրքի, ճակատային աշխատանք չի կատարվել, լրջապում բաստորումն է։ Միշտ էր Թուրքիայի Հանրապետության երկրորդ նախագահ, առաջին Մուստաֆա Քեմալը, երկրորդ Իսմետ Ունենին է, ասում է ամենամեծ թշնամին, ամենամոտ թշնամին է Իսմետ Ունենին, այն օգտագործել է սկզբից հայերի համար, որ քրդերը միանալով թուրքերին ոչնչացնեն հայերին, ապա օգտագործել է քրդերի համար, որ թուրքերը միանան և ոչնչացնեն քրդերին։ Եվ քրդերը այսօր արդեն խոստովանում են, որ հայերը եղան ցեղասպանության համար նախաճաշ, քրդերը ճաշ։ Եվ մեր նպատակն է ուրեմն այս գործոնի հարցում մարդկանց ուղերները, մեր ժողովրդի, մեր գիտակ, մեր երիտասարդության և ինչու՞ չէ մեր դիվանագետների և քաղաքական գործիչների ուղեղ աշխատեցնել, որպեսզի ավելի լավ ճանաչեն քուրդ ժողովրդին, նրա արածներն ու չարածները, նրա վատությունները, նրա վրա մեր ազդեցությունը, եթե հնարավոր է, տարածել այս ամբողջ։ Անգլերեն, արաբերեն, պարսկերեն լեզուներով լույս ընծայված տարբեր հոդվածներից ձևավորված քրդերի մասնակցությունը հայերի ցեղասպանությանը քրդական գործոն արևմտյան Հայաստանի հարցի լուծման հայկական հայեցակարգում գրքում հեղինակը բարձրացնում է հարց, թե հարաբոփող աշխարհում, հատկապես քուրդ ժողովրդի ինքնիշխանության ձգտման պայմաններում համաշխարհային քաղաքականության մեջ որն է լինելու հայ ժողովրդի դերը, հաշվի առնելով այն փաստը, որ որպես երրորդ կողմ քրդերը մեծ աջակցություն են ցուցաբերել դահիճին և մինչ օրս քրդական գլխավոր կազմակերպություններից պաշտոնական հայտարարությամբ հայ ժողովրդից որևէ մեկը ներողություն չի խնդրել։ Այսուհանդերձ Նիկոլայ Հովանիսյանը կողմ է ցանկացած տեղաշարժի, որը կարող է նպաստավոր պայմաններ ստեղծել հայկական հարցի լուծման համար։ Հաշվի առնելով հանգամանքների լրջությունը, հեղինակն իր աշխատության մեջ առաջարկում է Հայաստանի Հանրապետության նախագահի գլխավորությամբ ստեղծել հանձնաժողով բաղկացած Հայաստանի, Արցախի և Սփյուռքի ներկայացուցիչներից, ովքեր կմշակեն հայկական պահանջատիրության հայեցակարգ։ Առաջարկում է նաև հիմնախնդրի կարգավորման հնարավոր տարբերակներ՝ ազատագրումից հետո հայկական հողերը Հայաստանին միացնելու իդեալական տարբերակից մինչև փոխհատուցում, ինքնավարության ձեռքբերում կամ արևմտահայերի վերադարձ հայկական հողեր։ Սա մի խնդիր է, որ պիտի լուծի կոլեկտիվ ջանքերով և միանգամայն իրավացի է մեր հարգարժան ակադեմիկոսը, երբ որ այդ խնդիրը դնում է ոչ միայն Հայաստանի իշխանությունների առաջ, այլ Սփյուռքի, Արցախի, այսինքն ամբողջ հայցյան, ազգովին գուցել է խնդիրը, որտեղ մտահոգվել բան շատ կա։ Հենց միայն այն հանգամանքը, որ մեր պատմական հողերի բարեկեցության Հայաստանում այսօր 8 միլիոն քրդեր են ապրում, որոնք ձգտում են իրենց անկախությունը ունենալ ոչ միայն Իրաքյան Քրդստանում, այլև Թուրքիայի և նաև Իրանի սահմանային այդպես ասում, մեծ Քրդստան ստեղծելու այդպիսի գաղափարն է։ Տարիներ առաջ խոսում էին, որ այդ պետության մայրաքաղաքը պիտի լինի Վանը, հիմա Դիաբեկի վրա են կանգարել, ավելի մեծ քաղաքի այդպես և այստեղ իհարկե մտածելու բան կա, իսկ ինչ ենք անելու մենք։ Մենք մեծ տերությունների աշխարհաքաղաքական խաղերում հերթական անգամ կտուժենք, թե մենք կկարողանանք դիմակայել, որպեսզի քրդական պետության հնարավոր ստեղծման դեպքում նախապես իմանանք մեր անելիքը։ Ես այն մտավախությունը ունեի, որ
կարողա մեզ մեր ուսածը չտան եւ ընդհանրապես մեծ պետությունները կարող էին մեզ օրնակ Ղարաբաղի հարցում մեզ այնպիսի լուծում տալ, որը կհակասեր մեր ազգային շահերը։ Եվ դրա համար մտածում էին, որ մենք պետք է հայերս նախորդ պատրաստած լինեն, որպեսզի մանևրելու հնարավորություն ունենան, որ ամենավատար տարբերակը թույլ չտան, որ պարտադրեն հայերին։ Ես եկա այն եզրակացության, որ մենք պետք է կարողանանք, եթե այս քրդական շարժումը հաջողության հասնի, մենք պետք է քրդերի հետ կարողանանք համագործակցության եզրեր գտնել։ Ես չեմ ասում, որ անմիջապես մենք ամեն ինչ գրավենք, ամեն ինչ վերցնենք մեզ, մեզ պատմության մեջ այդպես չի լինում, այլ կարողանանք կոմպրոմիսի գալ եւ ունենալ։ Ինչպես, ահա այստեղ է, որ ես նշել եմ մոտ 7 տարբերակ, ես հիմա չեմ ուզում այստեղ թվարկել այդ տարբերակները, որը կարծում եմ այնպիսի տարբերակներ են, որը կարող է քրդերին ինչ որ իրավունք տալիս է, բայց հայերի հիմնական իրավունքը հողային տարածքի վրա վերականգնվում է։ Գիրքը, եթե այդպես անվանենք, շատ մեծ նախապայման է մեծ գրքերի վերածվելու, որովհետև սա արդեն կդառնա հետագա սերունդների համաձայն, որ հետարքիր է այս հարաբերությունների լուսաբանումը ելնել հենց այստեղից։ Ինչ վերաբերում է երիտասարդների դերին եւ անելիքներին, Նիկոլայ Հովանիսյանը նշեց, որ այս քաղաքական հարցերի մեջ երիտասարդների դերը վճռական պետք է լինի։ Կարող ենք այնքան հզորանալ, որ նվաճենք անկախությունը, իսկ դա արդեն ծերսերն է անելը։ Գրքի ներկայացումից սկսած քննարկումը ծավալվեց հեղինակի ու ուսանողների հարցու պատասխանի ձևով։ Վերջում Նիկոլայ Հովանիսյանն ինքնագրերով գրքեր նվիրեց հանդիպման մասնակիցներին։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Լոռու մարզկենտրոնում 2 տարին 1 անցկացվող աբելյանական թատերական փառատոնը այս տարի նվիրվում է Հրանտ Մաթևոսյանին։ Նախորդին փառատոնը մեկնարկել է Խալացյանի պիեսի հիման վրա բեմադրված ներկայացմամբ։ Մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Հոկտեմբերի 17-ին Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնում Մշակույթի նախարարության եւ Մարզպետարանի նախաձեռնությամբ մեկնարկեց Հովհաննես Աբելյանի անվան հանրապետական թատերական փառատոնը, նվիրված հայ մեծ գրող Հրանտ Մաթևոսյանին։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի խոսքով նմանատիպ փառատոնները վկայությունն են նրա, որ լոռու մշակութապահ եւ մշակութապաշտ ավանդույթները շարունակվում են։ Փառատոնները շատ են։ Թատերական լոռի փառատոնից բացի Պարոն Շահվերդյանի առաջարկով մենք արդեն ունենք նաև մեր այս մյուս փառատոնը, աբելյանական փառատոնը, որը 2 տարին 1 անց է կացվում։ Եվ ինչպես տեսնում եք, այս տարի 3-րդ անգամ է անցնում, որը հրաշալի է եւ մարդաշատ դահլիճով, սա խոսում է այն մասին, որ լոռեցիները իրոք մշակութասեր են, թատերասեր են, եւ այս փառատոնով մենք կարողանում ենք նաեւ նոր ճաշակ ձևավորել նոր սերունդների մեջ։ Հայ ժամանակակից դրամատուրգիա խորագիրը կրող փառատոնը միավորել էր թվով 8 հայ ժամանակակից դրամատուրգների գործերը։ Հանդիսատես հնարավորություն կստանա վաստակաշատ եւ տաղանդավոր դերասանների կերտման վայելելու Սամվել Խալաթյանի, Նելի Շահնազարյանի, Էլֆիկ Զոհրաբյանի, Աղասի Այվազյանի, Կարինե Խոդիկյանի, Աննա Պետրոսյանի, Արմեն Բայանդուրյանի եւ իհարկե Հրանտ Մաթևոսյանի գործերը։ Փառատոնի մեկնարկած դարձ Սամվել Խալաթյանի «Միայն քեզ եմ սիրում» պիեսը։ Իհարկե, կեղծ համեստություն չանեմ, շատ ուրախալի է, որ փառատոնը սկսվեց իմ ներկայացմամբ, իմ կատակերգությամբ, որը բեմադրվել էր Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնում Երևանում, բեմադրիչը Անուշ Սարգսյանն է, շատ շնորհալի տաղանդավոր մի ռեժիսոր, եւ դերասանախումբը հիմնականում երիտասարդներ են։ Այս բեմադրության պրեմիերան անցած տարի էր Երևանում,
առաջին անգամ է վանաձորում իմ հարազատ քաղաքում եւ ես ինչ ասեմ ուրախ եւ հպարտ եմ կատաղերգություն է ժամանակակից ընտանիք է իր ինտրիգներով վերջում սերն է հաղթանակում ինձ համար շատ դժվար է պատմել այն ինչ որ ես գրել եմ հա ես ասում եմ որ պարզապես այսպես է դիտեն եւ միջահասակները եւ ծերերը եւ երիտասարդները այնպիսի կառուցվածք ունի ընտանեկան այդ կոնֆլիկտը որը շահեկան է բոլորին դիտել Էլֆիկ Զոհրաբյանը վստահ է, որ նման փառատոնները հանդիսատեսի մեջ կսահմանեն բարձրարժեքներ եւ գաղափարներ։ Տոն է դառնում այս օրերին, այս փառատոնը մեր լորվա ժողովրդի համար եւ մշակութային կյանքն է ակտիվանում, միայն մայրաքաղաքում չէ, որ պիտի լինեն հետաքրքիր միջոցառումներ եւ սա ինչ որտեղ ունի ապա կենտրոնացման քաղաքականություն, այսինքն այդ մշակութային միջոցառումները բերել նաեւ լորի մարզեր։ Շատ հաճելի ներկայացում, հա հələ ավարտին չի հասել, բայց հաճելի է ամենայն դեպս։ Շատ լավ տպավորություններ ունենք։ Թատերական աշխարհն է դրա մասին խոսում, որ լորվա հանդիսատեսը տարբերվում է բոլոր հանդիսատեսի ցանրապետության մասին է խոսքը, եւ ես դրա հետ միանշանակ համամիտ եմ, որովհետեւ ունի այս հանդիսատեսը ունենալով շատ լուրջ մշակույթ, շատ լուրջ թատրոն, ունի ձևավորված իսկապես որ շատ ճիշտ ճաշակ, հա, թատերային ճաշակ եւ այս հանդիսատեսին խափել հնարավոր չէ։ Ինչը շատ կարեւոր բան է դերասանի համար, որտեղ դերասանը դահլիճից ստանում է այդ էներգետիկան, ինքը մեծ պատասխանատվությամբ է մոտենում իր գործին, ինչը առկա է մեր թատրոնում։ Ճանապարհները շատ են, կամ քմեք Ամեն մարդ գնում է իր ընտրած ճանապարով։ Լորին շարունակում է մնալ հարուստ արժեքների կրողը, իսկ հանդիսատեսն այդ արժեքների անդավաճան անկնդիրն ու ունկնդիրը։ Փառատոնի վերջին օրը հոկտեմբերի 23-ը կնշանավորվի հայ արձակի մեծ անուն վարպետներից մեկի Հրանտ Մաթևոսյանի աշնանարև ներկայացմամբ։ Սյուզաննան Ալբանդյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Եվս մեկ մշակութային լուր այս անգամ Գոհար Մովսիսյանից, ով կպատմի լորու արվեստագետներ հաղորդաշարի հերթական շրջագայության մասին։ Օրերս կրկին մարդաշատ էր Երևանի նոր-նոր վարչական շրջանի կենտրոնական գրադարանը։ Ի թիվս բազմապնույթ մշակութային այլ ծրագրերի օրն առանձնացավ Ֆորտունա Լորու մարզային հեռուստաընկերությամբ հերարցակվող Իվան Անտոնյանի հեղինակային Լորվա արվեստագետներ ֆիլմաշարի հերթական ֆիլմի ցուցադրումով։ Ֆիլմաշարի հերթական պատումը Բարության տան նվիրյալ տիրուհին վերնագրով նվիրված էր Հայաստանի Հանրապետության գրողների միության պատվավոր անդամ բազմաժանր գրող վաստակաշատ մանկավարժ հոգեբան Ռոզա Վարդանյանին։ Գույքին ներկա էին ճանաչված մտավորականներ, գրողներ, ընթերցողներ, արվեստի գործիչներ։ Ռոզա Վարդանյանի մասին ֆիլմը դիտելու էին եկել Գյումրիից, Վանաձորից, Արմավիրից եւ Հանրապետության այլ բնակավայրերից։ Նրա մասին շատ բան կա ասելու։ Նրան ճանաչողները անպայման կգտնեն այն հոգու խոսքը, որը որ արդեն իսկ ձևավորված է որպես կարծիք, որպես տպավորություն մարդ անհատի մասին։ Բայց մինչև մյուսներին խոսք տալ եք, ես ուզում եմ ներկայացնել նրա լավագույն ընկերներից մեկի խոսքը, Ռոլանդ Գևորքյան, նրա բանաստեղծությունը, որը նվիրել է Ռոզա Վարդանյանին։ Ափսոս այդ քո երկիտ մուսան, հայլատակեց մի քիչ ուշ, թող քեզ երկեն հազար գուսան, քույրիկ Ռոզայ մանուշ, դու չես սիրում չարն ու վատը, կարմիր վարդը թարամած, Գրում ես դու լավից լավը, դարդ ու ցավդ մոռացած։ Քերթուղահայր մեծ մաշտոցը քեզ գիր տվեց ուղալամ, Աբովյանից նոր խոսք արար, ծաղկեց քո նուրբ պոեզիան։ Գովերքում ես արև ու լույս, մանուշակը վարգարնամ, ցանկանում եմ քեզ բարի երդ, պոետ Ռոզա Վարդանյան։ Նոր Նորքի գրադարանի հյուրընկալ հարկի ներքո արդեն երկրորդ անգամ Ռոզա Վարդանյանի ընկերներն ու հարազատները շնորհավորելու առիթ ունեցան։ Ամիսներ առաջ հյուրընկալողների նախաձեռնությամբ այստեղ անցկացվեց բազմաժանր գրողի Ռոզա Վարդանյանի հայրենիքից բարնանուշ մանկական դիդակտիկ ժողովածուի շնորհանդեսը։ Հանդիսատեսը հուզմունքով դիտեց ֆիլմը, իսկ ճանաչված արվեստագետների ու մտերիմների քննարկումն անցավ ջերմ մթնոլորտում։ Ցերեկույթի ավարտին հեղինակի ստեղծագործություններից ասմունքեցին կրտսեր ընթերցողները։ Տպավորություններով ու սրտի խոսքով հանդես եկան բանաստեղծներ ու արվեստի գործիչներ։ Գոհար Մովսիսյան, Ժորա Վարդանյան, Մոլորակ, Երևան։
Մոլորակի այս հատվածում Blitz News մոլորակի լրագրողական թիմից։ Կանարյան լապալմա կղզում, որն ակտիվ զբոսաշրջային կենտրոն է համարվում, անցած 10 օրում 352 թույլ երկրաշարժ է գրանցվել, ինչի պատճառով այժմ մասնագետները շուրջօրյա հետևում են լապալմայում սեյսմիկ ակտիվությանը։ Միջխորհրդարանական միությունը գլխավորել է մեքսիկացի Գաբրիելա Կուևաս Բարոնը։ Միության ղեկավար խորհրդի 137-րդ ասամբլեայում կայացած քվեարկության արդյունքներով Բարոնը հավաքել է 287 ձայն։ Թուրքիան բարդություններ չի տեսնում Ռուսաստանի հետ հարաբերությունների զարգացման հարցում, դրան գործընթացներ են, որոնք կարող են տեղի ունենալ զուգահեռաբար, եւ այստեղ ոչ մի անհարմարություն չի կարող լինել, հայտարել է Ռուսաստանի Դաշնությունում Թուրքիայի դեսպան Հյուսեյն Դիրիոզը։ Ուժայինները զանգվածաբար ստուգում են ակտիվիստների իրերն ու փաստաթղթերը, իրավական կարգ ու կանոնի պատշաճ իրականացման եւ ցանկացած խախտումների կանխարգելման համար խաղաղագործողությունների մասնակիցները ստուգվում են զտման կետերում կամ ձեռքի մետաղական իրերի որոնման դետեկտորներով։ Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնում մեկնարկեց Հովհաննես Աբելյանի անվան հանրապետական թատերական փառատոնը, նվիրված Հրանտ Մաթևոսյանին։ Սա թատրոնի 89-րդ թատերաշրջանն է։ Համազգային վստահության խորհրդի կողմից կայացավ տարվա հանրային ծառայող և տարվա ապրանքանիշ 2017-7-րդ ամենամյա ազգային մրցանակաբաշխությունը։ Այս տարի լավագույն քաղաքապետ ընտրվեց Լոռու մարզի Տաշիր համայնքի ղեկավար Էդգար Արշակյանը, իսկ որակ գնից բարձր անվանակարգում հաղթող ճանաչվեց մարզկենտրոնում գործող Լուսիա Ֆուդ կիսաֆաբրիկատների արտադրությունը։ Լոռիում գրանցված ուժեղ քամու հետևանքով մարզի մի շարք համայնքներում վնասներ են գրանցվել, Ստեփանավանում ուժեղ քամու հետևանքով տապալվել են էլեկտրասյուներ, վնասվել է գազատախողովակաշարը և վրանքվել հրդե։ Վանաձորի զարգացման ծրագրերի քննարկման նպատակով Վանաձոր մեր վարչապետ Կարեն Կարապետյանը Լոռու մարզպետ Արթուր Ալվանյանի հետ միասին խորհրդակցություն անցկացրեց Լոռու մարզպետանում, որի ընթացքում ներկայացվել է Վանաձորի ընդհանուր զարգացման հայեցակարգը, որը քաղաքի իշխանությունների հետ համագործակցությամբ մշակել են Պալերմոյում և Մոսկվայում գործունեություն ծավալող փորձառու մասնագետներ։ Ստեփան Զմինդալար սաստր ճանապարհին առաջ ձյուն է տեղացել, որը խոչընդոտներ է առաջացրել երթևեկության համար։ Ճանապարհը ժամանակավորապես փակվել է, որից հետո անցանելի է եղել միայն մարդատար ավտոմեքենաների համար, այն էլ անվաշխտաների կիրառման դեպքում։ Լոռու մարզի 163 դպրոցից 49-ը մարզային ենթակայության տակ են գտնվում դպրոցներում ուսուցիչների ավելի քան 200 հաստիկ թափուր է, որոնց հիմնական 97%-ը գյուղական համայնքներում։ Մարզի դպրոցներում հիմնականում թափուր են աշխատանքի ուսուցում, կերպարվեզ և մանատիպ առարկաների հաստիկները։ Լոռու մարզում ընթացիկ տարվա 9 ամիսների ընթացքում գրանցվել է հանցագործության 1058 դեպք, նախորդ տարվա համեմատ հանցագործություններն աճել են 54-ով, կատարված հանցագործությունների 984-ը բացահայտված է։ Նոյեմբերի 5-ին կմեկնարկի համայնքների խոշորացման 3-րդ փուլը, որի ընթացքում Լոռու մարզի 90 համայնք ընդգրկվի 10 խոշորացված համայնքի կազմում։ Բացի խոշորացվող համայնքներից անցկացվելու են համայնքի ղեկավարի արտահերթ ընտրություններ Շիրակամուտ համայնքում և ղեկավարի հերթական ընտրություններ Մարգահովիտ համայնքում։ Ընտրություններին որպես համայնքի ղեկավարի թեկնածու առաջադրվել է 28 մարտ։ Մեկնարկում է հանրապետական երրորդ շաբաթօրյակը, հոկտեմբերի 21-ին հանրապետության ամբողջ տարածքում կանցկացվի շաբաթօրյակ։ Այն պատշաճ մակարդակով կազմակերպելու համար Լոռու մարզպետանը կոչ է անում մարզի բոլոր համայնքների բնակիչներին ակտիվ մասնակցություն ունենալ շրջակա միջավայրի սանիտարական մաքրման աշխատանքներին։ Աղբահանությունը Վանաձորում մեղմ ասած աննախիտար վիճակում է գտնվում։ Քաղաքի տարբեր անկյուններում աղբամաններն ու դրանց հարակից տարածքները արդեն մի քանի օր են շպատված են աղբակույտերով, որոնք շարունակում են մեծանալ։ Նմանան տարբեր վիճակը կարող է դառնալ հիվանդությունների պատճառ։ Թուրք լրագրողը դատապարտվել է 11-ից 20 օր պայմանական ազատազրկման Էրդողանին վիրավորելու մեղադրանքով։ Ականի պայթյունից զոհվել է սիրիական բանակի ամենահայտնի գեներալներից մեկը Իսամ Զահրեդինը, որը պատասխանատու էր դերձորի պաշտպանության համար։ Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարները կհանդիպեն, որի ընթացքում էլ կքննարկեն Արցախյան հակամարտության կարգավորման հարցերը։ Ճապոնացի հետազոտողները լուսնի մակերևույթի տակ հայտնաբերել են 50 կմ երկարությամբ հսկայական քարայր, որն ապագայում կարելի է օգտագործել այնտեղ հետազոտական բազա սարքավորելու համար։ Սպասվող եղանակի մասին տեղեկությունները վարկյաններ անց են Անի Անդրեասյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում օրվա հաճելի շարունակություն, ցտեսություն։ Եղանակի տեսության աջակիցն է Էվա Դեն, ստոմատոլոգիական կլինիկան։ Բարև ձեզ։
Հոկտեմբերի 19-23-ը Հանրապետության տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը 19-21-ն աստիճանաբար կբարձրանա 2-3 աստիճանով, այնուհետև էապես չի փոխվի։ Նորում մարզում դեռևս ջերմաստիճանի էական փոփոխություն չի գրանցվել։ Տաշիրում կանխատեսվում է 6-ից մինչև 12 աստիճան տաքություն։ Առավոտյան կդիտվի անպամածություն, սակայն կեսօրից հետո եւ երեկոյան պարզ արևային եղանակ։ Ալավերդիում սպասվում է գիշերը 8, ցերեկը 14 աստիճան տաքություն։ Ամբողջ օրվա ընթացքում կդիտվի թեթև անպամածություն։ Սպիտակում կգրանցվի 6-ից մինչև 17 աստիճան տաքություն։ Առավոտյան եւ երեկոյան ամպերը կուղեկցեն արևին, բայց կեսօրը կլինի պարսկա։ Ստեփանավանում ջերմաստիճանը կլինի գիշերը 7, ցերեկը 15 աստիճան։ Առավոտը կբացվի անպամած, բայց օրվա երկրորդ կեսից երկնքում արևը միայնակ կլինի։ Վանաձորում կգրանցվի 8-ից մինչև 19 աստիճան տաքություն։ Վանաձորում նույնպես ամբողջ օրվա ընթացքում ամպերը կուղեկցեն արևին։ Երևանում հոկտեմբերի 19-ին կանխատեսվում է 5-ից մինչև 19 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում կշարունակի պահպանվել բացարձակ արևային եղանակը։ Այժմ էլ սարսափելի հրդեհներ Պորտուգալիայում հայտնաբերվել են 443 օջախներ, որոնց մեծ մասը կարողացել են մարել, բայց դեռևս մնացել են գործող գրեթե 108 օջախ։ Ներկայումս հայտնի է 35 զոհերի մասին։ Պորտուգալիան օգնության է դիմել Եվրոմիություն։ Երկրի հյուսիսային և կենտրոնական շրջաններում հայտարարված է վտանգավորության կարմիր աստիճան։ Իսկ ահա Հայաստանում շարունակվում է աշնանային մեղմ եղանակը, բերելով միայն արևի ջերմություն։ Ցտեսություն։